Շնորհակալություն։ Տեսեք, դուք նշում եք, որ այդ վարչությունը զբաղվելու է կադրերի, հա, ընտրման, ճիշտ կառավարման եւ նաեւ ազատման եւ ընդունման, բայց ես քանի տարվա փորձը ցույց տվեց եւ գործընթացը ցույց տվեց, որ բազում անգամ այս շենքում ազատվել են այնպիսի կադրեր, որոնք տարիների փորձ ունեն եւ տարիների աշխատանքերին զլումաներ են դրել քաղաքի զարգացման համար եւ իրենց փոխարինել ինչ որ կադրեր, որոնք ընդհանրապես չեն աշխատել նման բնագավառում եւ չունեն փորձ այդ բնագավառում աշխատելու։ Հիմա ես խնդրեմ ասեք, ո՞նց եք վարվելու այդ դեպքում։ Այսինքն ընդրողաբար հեռացնել ենք այն կադրերը, որը անցանկալի է, եւ ընդունել ենք այնպիսիներին, որոնք օրինակ հենց ցանկալի կադրեր են։ Սկզբունքը ո՞նց է լինելու։ Ինչ շատ հետաքրքիր է։ Կպատասխան պարոն Սարգսյան, խնդրեմ։ Հա, ես պատասխանեմ։ Չէ, չէ, ես հարց ուղղել եմ զեկուցողին, խնդրեմ իմ իրանից պատասխանը ստանալ։ Քանի որ նախագիծը ինքն է ներկայացնում, խնդրեմ թող ինքը պարզաբանի։ Ես կարող եմ բազում օրինակներ բերեմ, երբ աշխատանքից ազատվել են փորձառու եւ ոլորտի գիտակ մարդիկ եւ այդ ոլորտը նշանակվել կներեք ես արտահայտությանս համար կակոյնի բուց ինչ որ ոչ մասնագետ։ Շնորհակալություն։ Ձեթով դուրսյան պան Մանիկյան, շնորհակալություն հարցի է դիտարկման համար։ Նախ եւ առաջ եկեք փաստենք մի բան, որ համայնքային ծառայողին կպաշտպանված է օրենքով որպես այդպիսին, եւ որովիցե համայնքային ծառայողի պաշտոնից ազատելը հենց այնպես, ինչ որ մեկի կամ այակայության արդյունք երբևիցե չի եղել եւ չի կարող լինել, որովհետեւ այն հիմքերը, որոնք որ դրված են եղել ազատման համար, դրանք եղել են շատ ցանկաշիռ հիմքեր, ընդհուպ մինչեւ անվստահություն, եւ դուք ավելի լավ դիրապետում եք այդ հատվածներին, թե ինչպես է 113 հոդված օրենք գրքի տակ ասում, թե ինչ հիմքերի վրա կարող ենք ազատել աշխատակցին, եւ մինչ այդ ինչ եղել եւ ինչ է լինում հիմա, ես ձեզ վստահեցնում եմ, որ բոլոր նշանակումները եւ ազատումները ունեն հիմնային հիմքեր, որոնք իրենք շատ ամուր են, ես ձեզ վստահեցնում եմ, եւ անգամ նշանակումները, որտեղ որ դուք մատնանշում եք, որ կարող են չունենալ աշխատանքային ստաժ, փորձառություն, գիտելիքներ, եւս մեկ անգամ կրկնեմ, որ չի կարող նման մոտեցում ցուցաբերել, դա անդուրժ մոտեցում կլիներ մարդկային ռեսուրսների կողմից եւ առհասարակ քաղաքականության վարման գործընթացի նկատմամբ, եւ բոլոր նշանակումները ունեն իրենց հիմքերը, դա կլինի ստաժի հատվածով հիմնավորումներ եւ ինչպես նաեւ պաշտոնի ազնագրով իրենց վերապահված այդ կրթական ցենզի ապահովման մասով, այսինքն այն ամենը, ինչ որ կա պաշտոնի ազնագրով եւ օրենքի սահմանված կարգով, բոլորը համապատասխանաբար պահպանվում են, ես ձեզ վստահեցնում եմ։ Շնորհակալություն պատասխանի համար, բայց արժանը հավատ չէ ձեր պատասխանը, բազում օրինակներ կա, ուղղակի ես դալիճը չեմ ուզում այսպես բանավեճի հարթակ սարքել, բազում օրինակների պատասխանը ես ձեզնից գերավոր կդիմեմ ու կուզենամ այդ պատասխանները ստանամ։ Իհարկե կարող եք օրենքի շրջանակներում արդեն ազատել աշխատանքից հիմնվելով տարբեր օրենքների, ես ինքս իրավաբան չեմ, բայց սակայն մենք շատ լավ հասկանում ենք, որ ցանկացած օրենք ունի իր հակաօրենքը, որի հիման վրա այդ մարդկանց այսպես կարա դեմ տակ տուպիկի մեջ դնել եւ մարդիկ ազատվեն այդ աշխատանքից։ Այդ ամեն ինչը մենք շատ լավ հասկանում ենք։ Ուղղակի ասածս այն է, որ պետքա ավելի խորքային նայել կադրային ռեսուրսների կառավարման գործընթացը։ Գիտեք, երբևիցե ինձ համար, օրինակ, ես կյանքում անընդունել է եղել ծանոթ բարեկամով պաշտոն նշանակելը։ Դա շատ մեծ խնդրեմ առաջացնում ցանկացած ոլորտում, որտեղ այդ գործընթացը լինում է։ Դրա համար այսուհետ մենք ուշադիր, այսպես մանրադիտակով կհետևենք տվյալ ստորաբաժանման աշխատանքներին եւ այդտեղ կադրային նշանակումներին, կտեսնենք տվյալ ոլորտի կադրը, որը կնշանակվի, ունի արդյոք այդ ոլորտում աշխատանքային փորձ, թե չունի արդյոք այդ ոլորտում աշխատանքային փորձ, ինչ անցյալ է ունեցել ինքը նախկինում եւ ինչպիսի ինքը արդյոք կարա։ Պարոն Մարիկյան, խնդրեմ 1 րոպե ունեիք արձագանքման, թե պարոն Մարիկյան, ես ձեզ վստահեցնում եմ, քաղաքապետանից ազատվելու են այն աշխատակիցները, ովքեր աշխատանք չեն իրականացնում։ Հարգելիներս, խնդրում եմ եւս մեկ անգամ լռություն։